Ոնց ես քեզ իրոք քայլելը սերեք։ Երիտասարդը, որին այցելել է բժիշկը, ժամեր առաջ է վիրահատվել։ Կատարվել է ձախ ստորին վերջույթի լազերային աբլյացիա, այրվել է վնասված երակը։ Նախկինում Կապանի բժշկական կենտրոնում վարիկոզի վիրահատությունները կատարվում էին առանց լազերի օգնության։ Վիրահատության այս մեթոդի առավելությունը լավ է երևում թվերով։ 25-ից 30 կտրվածքի փոխարեն նոր գործիքի կիրառության շնորհիվ կատարվում է ամենաշատը 4, 2-ից 3 մմ-անոց կտրվածք։ Սա մի քանի անգամ թեթևացնում է հետվիրահատական ընթացքը։ Լազերային վենեկտոմիաների տարբերությունը դա ինվազիայի մասին է, այսինքն մաքսիմալ քիչ կտրվածքներ và մաքսիմալ քիչ վնաս ունենալ։ Մինչև այսօր Կապան բժշկական կենտրոնում կատարվել է բաց եղանակով վենեկտոմիաներ, բայց մինչև անցած ամիս, որտեղ առաջի վիրահատությունը անցած ամսին է կատարվել։ Հիմա կա հնարավորություն եւ այդ լազերն է գալիս այստեղ եւ վիրահատվում են հիվանդները, ամբողջ բոլոր ծավալը ստանում են, նույնը ինչ ստանում են մայրաքաղաքում հիվանդանոցներում։ Տարբերությունը նորից եմ կրկնում, դա քիչ վնասով, քիչ կտրվածքներով, քիչ արյանկորստով եւ ավելի շուտ վիրահատությունից 4 ժամ հետո հիվանդը արդեն կանգնում է իր ոտքի վրա։ Անոթաբան վիրաբույժ Մհեր Մարգարյանը ծնունդով Կապանից է։ Ամիսը մեկ անգամ նա այցելում է Կապանի բժշկական կենտրոն, զննում տեղացիներին, այժմ արդեն կատարում վիրահատություններ։ Ասում է, այս բուժհաստատության զարգացումը չնկատել հնարավոր չէ։ Կապանի բժշկական կենտրոնը այսօր պրոֆեսիոնալ մակարդակով կարողանում է ապահովել, վստահ կարող եմ ասել, ընդհանուր վիրաբուժության պրոֆիլը թե բաց եղանակով վիրահատությունները, թե փակ, այսինքն լապարասկոպիկ եւ բավականին շատ մեծ ծավալ, որը որ այսօր Երևանի հիվանդանոցներում ոչ բոլոր հիվանդանոցները ունեն այդ հնարավորությունը։ Կապանի բժշկական կենտրոնում կատարում են կոնքազդրային հոդի պրոթեզավորումներ, ծնկան հոդի պրոթեզավորումներ եւ շատ բարձր մակարդակի մասնագետների կողմից են դա կատարվում։ Կապանի բժշկական կենտրոնում է շատ բարձր մակարդակի դիմացնոտային վիրաբուժություն եւ ծառայություն դիմացնոտային։ Անոթաբանն ընդգծում է, ծննդավայրի բժշկական կենտրոնի մասնագիտական կազմով ու գործիքային հնարավորություններով չհպարտանալ չի կարող։ Իհարկե կա նեղ մասնագետների պակաս, որը լրացվում է իրենց այցերով։ Շատ կարևոր է այսօր նշել, որ ընդամենը 1-2 օր առաջ Կապանի բժշկական կենտրոնի լաբորատոր բաժանմունքը ստացել է ISO միջազգային սերտիֆիկատը, որը որակավորում է, դա միջազգային որակավորում է տրվում մատուցված ծառայության մակարդակի մասին է խոսքը գնում։ Եվ ISO-ի սերտիֆիկատը այսօր Երևանում ոչ բոլոր, նորից եմ կրկնում, ոչ բոլոր հիվանդանոցները ունեն եւ ոչ բոլոր հիվանդանոցները լաբորատոր ծառայություններ ունեն։ Ամիսը մեկ անգամ Մհեր Մարգարյանի հետ Կապան է այցելում նաև սրտաբան, թոքաբան Պանկաջ Սինգը։ Նրա խորհուրդները բոլորին են ուղված՝ չափավոր ուտել, շատ շարժվել, խնդիրը նկատելու դեպքում բժշկին անհապաղ դիմել։ Մարզային այս բժշկական կենտրոնի մասին սրտաբանը եւս լավ կարծիք ունի։ Ահագին դրական փոփոխություն եմ տեսնում կլինիկայի մեջ, որ բանի արմով, որ անթեփ ապարատներ կան, հետազոտություններ շատացել են, դե ես էլ որպես սրտաբան եւ թոքաբան արդեն ուզում եմ այստեղ ծառայություններ շատացնենք, հələ որ մենակ ամսվա մեջ մեկ անգամ եմ գալիս, տեսնենք ոնց կստացվի, կարող է հաջորդ ամիսներին մի քիչ ավելի շատ տրամադրեմ ժամանակ այստեղ, այդ ժամանակ ցույց կտա։ Բժիշկների այցերը մարզկենտրոն այս անգամ կլինեն մայիսի 16-ին եւ 17-ին։ Խորհրդատվությունների ու վիրահատությունների համար արդեն կարելի է հերթագրվել, այցելելով Կապանի բժշկական կենտրոն կամ զանգահարելով